Կրկին Գրիգորյան, ինչպես անցավ կաթողիկոսի հետ հանդիպումը, ինչ քննարկում տեղի ունեցավ։ Մենք ստացանք Մայրաթորի օրհնությունը մեր հետագա գործունեությունը շարունակելու համար։ Իհարկե կարճ հնարավորություն ունեցանք նաև ստեղծված իրավիճակը քննարկելու, որովհետև եկեք ընդունենք, որ աննախադեպ է, որ խորհրդարանը իր աշխատանքները մեկնարկում է առանց վեհապարի օրհնության, հետևաբար մենք մեր պարտքը համարեցինք գալ եւ Մայրաթորի օրհնությունը հենց այստեղ ստանալ։ Այսօր ըստ էության ԿՊԱ-ականները կրկնում էին Նիկոլ Փաշինյանի խոսքերը, որ չեն ճանաչում կաթողիկոսին։ Ձեր կարծիքով ինչու է արժեզրկվում կաթողիկոսի ինստիտուտը։ Դե իրանք ամբողջ խնդիր ունեն ընդհանրապես կաթողիկոսին հեռացնելու, բայց դա միայն երևացող հատվածն է։ Ես իմ խորին համոզմամբ իրանք խնդիր ունեն ընդհանրապես եկեղեցին հիմնահատակ քանդելու որպես կառույց, որպես ինստիտուտ, համահայկական ինստիտուտ, որովհետև դա ադրբեջանական պահանջ է եւ պատահական չէ, որ այդ ամբողջ գրոհը Մայրաթորի նկատմամբ սկսվել է այն պահից հետո, երբ Փաշազադեն համապատասխան հայտարարությունն է արել եւ այդ ամբողջ ընթացքը գնացել է։ Հետեւաբար ընդհանրապես մեկ անհատի խնդիր չի, այլ եկեղեցու որպես ինստիտուտի ազգապահպան կառույցի խնդիրն է։ Իսկ երբ իշխանությունը կդադարեցնի կաթողիկոսի նկատմամբ այս գործընթացը։ Հիմա եթե նկատում եք հռետորաբանության մակարդակում են ակտիվ եւ ավելի պակաս գործողությունների մակարդակում ակտիվ, բայց վստահ եմ, որ սա ժամանակավոր բնույթ է կրում։ Այս փուլում իհարկե իրենք չեն կարող իրենց թույլ տան այդ շռայլությունը եկեղեցու վրա գնալ այնպես ինչպես ժամանակին, որտեղ բազմաթիվ խնդիրներ կան տնտեսականից մինչև պայմանական սահմանադրություն փոփոխելու, բայց իրենք կարծում եմ հետ չեն կանգնի այս օրակարգից, հետեւաբար իշխանության հեռացնելուց հետո մենք կարող ենք այլևս հանգիստ ապրել, հավատավոր հայ ժողովուրդը կարող է ուղղակի հանգիստ շունչ քաշել միայն այդ ժամանակ։ Երբ մտակ խորհրդարան, դրոշները Արցախի այլևս ձեր սեղաններին չէին, ձեզ համար անակնկալ էր այս քայլը իշխանության կողմից եւ ինչ եք պատրաստվում անել, կրկին վերադարձնելու եք դրոշները իրենց տեղերում։ Իրականում առաջին օրն էր տենց հատուկ առիթ չենք ունեցել դա քննարկելու, որովհետև իրենք մաքրել էին ամբողջ ազգային ժողովը, ինչ որ աշխատանքներ։ Պատերազմ եք հրահրում ըստ Նիկոլ Փաշինյանի։ Դե պատերազմը ինքն է հրահրել իր գործողություններով, իր հայտարարություններով, ընդհանրապես չկա մեկը, որ կարողանա Նիկոլ Փաշինյանը, այսինքն այն մարդը չէ, որ որևէ այլ մեկին կարողանա մեղադրել պատերազմ հրահրելու մեջ, ինքն է, որ պատերազմը հրահրել։ Իսկ մնացածի հետ կապված դեռ լրացուցիչ քննարկումներ կունենանք։ Շնորհակալ մի հատ էլ հարց, ինչ տպավորությունները դուք ստացել եք հանդիպումից։ Վեհապարի։ Այո, վեհապարի։ Պես անցավ հանդիպումը, ինչ մտահոգություններ ունեց կաթողիկոսը։ Ստացանք օրհնություն ամենայն հայոց հայրապետի կողմից եւ կարծում եմ սահմանադրական այն բացը որ կար լրացվեց, թեկուզ եւ այս կազմով, բայց ուրախ եմ որ լրացվեց։ Նաեւ մենք ստացանք օրհնություն ու հուսով եմ մեր բոլոր աշխատանքներ ազգային ժողովում մի բարօրություն մեր երկրին լինելու, իսկ վերջում ազգային ժողովն է դառնալու մեր համազգային գաղափարների կենտրոն։ Իսկ որևէ քննարկում տեղի չունեցավ կաթողիկոսի հետ, ինչ-որ մտահոգություններ ուներ։ Չեմ կարող քննարկել այլ հարցեր, բայց կարող եմ ասել, որ վեհապարը ի պաշտոն է օրհնեց մեզ, ինչպես օրհնել են մեր վեհապարները, մեր ազգային ժողովի ամեն անդրանիկ նիստը։ Գործող իշխանության ներկայացուցիչներ, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը, շարունակ ասում է, որ պետք է հեռացնեն կաթողիկոսին, քանի դեռ չեն հեռացրել, չեն հանգստանալու, չեն ճանաչում ամենայն հայոց կաթողիկոսին եւ շուտով գործընթաց են սկսելու։ Ինչպես եք պատկերացնում ձեր աջակցությունը։ Մեր ուժը ամբողջությամբ մեր բոլոր հնարավոր ռեսուրսներով կանգնելու է եկեղեցու կողքին եւ թույլ չի տալու եկեղեցու ուզուրպացումը օտար ուժերի թելադրանքով։ Օտար ուժեր նկատի ունեք ադրբեջանական ուժերի։ Ոչ, այլ։ Որ ուժերի։ Ժամանակի ընթացքում պատմությունը բարձ կլինի, մենք էլ կներկայացնենք, բայց մենք տեսնում ենք, որ եկեղեցու հանդեպ արված process-ները դա օտար ուժերի թելադրանք է, որ ունի մի նպատակ՝ ցեղասպանության գաղափարը մեր օրակարգից հանրային հասարակական դուրս անելու։ Այսինքն եկեղեցին հիմնական ուժն է, որը պահում է հայ ժողովրդի մեր ցեղասպանության հիշատակը եւ երկարաժամկետ սա քաղաքական քայլ է օտարի կողմից թելադրված, որպեսզի իրենք կարողանան ազդեցություն ձեռք բերել հայոց հոգևոր կենտրոնի նկատմամբ, մինչև այս անհաջող։ Պարոն Կարապետյան, այս խոսուլքի իշխանության կողմից ասած նշանակում է, որ նոր արշավ է, հա, գործում եկեղեցու դեմ բավականին։ Դա արշավը շարունակվում է, այնպես չէ, որ նոր կամ հին, շարունակվում է։ Ես տեսնում եմ, որ ամեն դեպքում հասարակությունը իր պատասխան կտա 50 գումարած 1%, այսինքն հասարակության մեծամասնությունը իրենց կողքին չէ։ Իսկ եկեղեցու հետ կապված
վստահ եմ ճնշող մեծամասնությունը իրենց կողքին չէ։ Արդեն հասցրել եք ուսումնասիրել հանրային արձագանքը Անդրանիկ նիստի վերաբերյալ ազգային ժողովի։ դեռ Դուք ինքներդ չմասել։ ինչպես կգնահատեք։ Գիտեք, ամեն ինչ կախված է երկու բանից, կային խոսույթներ, որոնց մեջ կար պրոդուկտիվ հողի վրա աշխատելու գաղափար, որը գնայինք, կաշխատենք այդ ուղղությամբ։ Ուղղակի կան 1-2 խոսույթ էլ մենք նկատեցինք, որ ավելի շատ մեր կրոնական զգացմունքներին վիրավորական մեկ խոսք, որին տրվեց արձագանք մեր ուժի կողմից։ Ամեն դեպքում մենք կցանկանանք մեր ամբողջ պոտենցիալը օգտագործենք հողի վրա արդյունքով եւ վերջնական նպատակը երկում որակական մեծ փոփոխություն բերել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Մենակ չէ բանանեք, հետ չտա։ Շնորհակալ եմ ձեզ։ Ամեն ինչ Դու մալա դու ջեր ժամանակ տրիբունայից լավ խոսքեր ասացիր, ես պոստը չեմ։ ամեն ինչ անելու ենք ոնց որ դուք եք ուզում։ Դու ձեր ուզածը մեր ուզածն է, Ես այնտեղ ներկայացնել եմ ձեզ։ որովհետև սա մեզ բադ բաների կբերի։ Սա որ բանկի վրա եկել ասոց։ Շնորհակալ եմ։ Տապից դեր թուրքական Վստահեք, մենք էլ քայլենք առաջ միասին։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք։ Մալադից լավ գոլս ունես այն Շնորհակալ եմ։ բանով։ Մենակ Ամսի 10-ից մենք ինչ ալ։